Մենք այսօր հավաքվել ենք երևի բոլորդ է տեղյակ եք Վայոց Ձորի դեպքի մասին։ Վայոց Ձորի մարզպետն իր կլաններով ինչքան ուժ ունի, փորձում է առաջինի իր մասնակցությունը դուրս բերի այդտեղից, երկրորդը մեղավորություն բարդի սպայի վրա։ Ես այսօր չեմ ուզում ոչ մեկին արդարացնեմ, ոչ էլ դատապարտեմ, ընդամենը ցանկանում ենք արդար քննություն, շատ արդար քննություն, որը Վայոց Ձորի միլիցայության կողմից չի իրականացվում։ Որտեղ եք հասկացնել ձեզ, ինչ է եղել, որ դա ձեզ հավատներ չի ներշնչում քննությունը։ Եղելա պատճառներ, մի փաստ են, որ վկային ահաբեկում են, վկան հազանգում է ոստիկանություն, ոստիկանությունը արձագանքում է 40 րոպե հետո։ Երկրորդ փաստը, որ նույն մարզպետի շքախումբը եղել է հարբած վիճակում, ոչ մի տեղ չի արձանագրվում, իրանց ոչ մեկին չի տարվել դատա բժշկական քննության։ Երրորդ փաստը, սպաներից եղել են նաև Արամ Մարտիրոսյանի հետ երկու սպա, որոնք ունեցել են մարմնական վնասվածք։ Մարմնական վնասվածքի համար կանչել են դատաբժիշկ, դատաբժիշկը չի արձագանքում։ Իսկ ամենավերջի փաստն է նա, որ դեպքը եղել է դեպքից 4 օր հետո, նոր բոլորը արձագանքում են։ Իսկ այսօր Արամ Մարտիրոսյանը կռիվ է տալ իր կյանքի համար, իր ապրելու հնարավորությունը 1%-ը։ Աստված չանի, որ ինքը մահանա։ Մարզպետը հերքում է ամեն ձև իր մասնակցությունը այդ միջադեպին։ Ականատես կան օրինակ ներկաներում այս ակցիայի մասնակիցներից, որ տեսել են իսկապես, որ մարզպետը ինքը անձամբ մասնակցել է, օգնականը կալանավորված է, արդեն գիտենք։ Քուր ջան, կյանքում կա մի հատ սենց օրենք, եթե մի դեպքի մասին գիտի երկու հոգի, ու ինքը տեղյակ ու Աստվածն է տեղյակ, հաստատ երկուսից մեկը հրապարակելու է։ Իսկ ականատեսներ եղել են, ինքն էլ եղեգնաձորում են։ Նույն սպաները, որոնք վնասվածք են։ Սպաներից բացի կան էլի ականատեսներ, ասում են, որ ինքը իր ցուցմունքներում գրել է իր տեսածը ու սկսում են տվյալ անձնավորությանը ահաբեկել։ Հիմա ձեր բողոքավորն այստեղ ինչի եկել։ Մեր բողոքներն է, որ արդար քննություն իրականացվի համապատասխան մարմինների կողմից։ Մեր կոչն ենա դատախազին կոնկրետ, որ վերցնի այս քնությունը իր անմիջական հսկողության տակ, որտեղ մենք Վայոց Ձորի ոստիկանության չենք հավատում։ Եվ կոչ ենք անում Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետին, ինքն էլ անձամբ վերցնի այս քնությունը իր անձնական հսկողության տակ։ Ու երկրորդը, սպան զինվորականը Հայաստանի Հանրապետությունում ներկայացնում է բարձրագույն արժեք։ Եղել է դեպքեր, կարամ ասեմ, Ռուբեն Հայրապետյան Ռուբոյի դեպքը, իր ախրանիկների, Վահե Ավետիսյանի մահվան դեպքը, Գորիսի մարզպետի Արտակ Բուդաղյան Արտակի դեպքը, գնդապետ, սա էլ երրորդ դեպքն է, մենք հիմա չենք հասկանում, հին բարքերը գալիս են Նոր Հայաստան, թե տարբերություն չկա հին Հայաստան, Նոր Հայաստան կամ մնացած։ Եթե մարդիկ ուզում են ինքնահաստատվեն, թող գնան սահմաններում, իրանցից քեսի շատը մարզպետի գլխավորությունը չի ծառայի, թող գնան սահմանել իրան սահմանամերձ շրջանը, թող գնան Վայոց Ձոր 15 օրը մեկ, գոնե մի երկու ամիս գնան սահման պահեն ու հասկանա սպայի ու զինվորականի ղադրը, ոչ թե քարով բռնեն, չգիտեմ, մեկ էլ Սաֆարովներ քնած ժամանակ Գուրգեն Մարգարյանի տապորով սպանում։ Մարզպետը նշում էր, որ զինվորականները հարբած են եղել, հայհոյել են շենքի բակում, որը տհաճություն է պատճառել բնակիչներին։ Զուտա, բնակիչները ելույթ տտեսել եք դուք։ Քուր ջան, եկեք ցանիմաս բան, բնակիչներին ենք հարցազրույցեր հեռուստացույցով։ Ոչ մի բնակիչ արայ մասի պատ պատճառած ու ոչ ընդհանրացած, որ հարբած ա եղել։ Այսինքն հարբած չեն եղել։ Ես եղել եմ, մենք երկու խմած չեն եղել, բայց իրանք էլ են խմած եղել։ Ինչ է նշանակում ինքը այդ լակոտը հրաշքամանուկ թրաշով կարում է փախնի երրորդ հարկ սպասի, որ իր երկու ավտոյով մարզպետի գլխավորությամբ գան, հասի պայտեստի դռան դեմի դրած մեծ քարը ու ասի հը արա, ասա ինչ ես ասում, քարով գլխին։ Ո՞վ է քարով հոպեք ասել։ Նույն օգնականը, որը հիմա ձերբակալված է։ Իսկ դրանից առաջ հայկական ժամանակը հրապարակում էր անում ու հարցազրույց էր վեկալել, որ ես խելոք տուն էի գնում, չտեսա, մարդը կարողա ոտը սղացի ընկել Փիլակյանի վրա մեռելը, մարզպետն էլ հաջորդ իր ելույթում հայտարարություն անում, որ դե բոլոր հետ է կարաստացվի, ոտը սղա, գլուխը կպնի քարին ու այդ կարգավիճակով ընկնի գետին։
չի կարա տենց բան լինի, քուր։ Ասում եմ, Հայաստանի աշխարհ երեսից տենց բան չկա։ Եթե մի բանի մասին երկու հոգի տեղյակ են, ու տեղյակ անձը մարս պետը ու իր աստվածը, հաստատ երկուսի մեկից դուրս է գալու այդ ամեն ինչ ինչ ա եղել։ Դրա համար մենք պահանջում ենք արդար քննություն իրականացնել ու կոնկրետ դատախազի գլխավորությամբ, որտեղ Վայոց ձորի միլիցայությունը, ոստիկանությունը ամեն ինչ անում է տվյալ անձնավորություններին արանքից հանի։ Միջադեպական կալանավորված է արդեն, դուք արդար քննություն ասելով նկատի ունեմ պատասխանատուների շրջանակը։ Բոլորին, քուր, ով ներկա եղի, չի կարա տենց բան լինի, մի հատ օգնական կարանա 3 սպայի անկախ նրա խմացության վիճակից։ Դուք եթե Մարտիրոսյան արային տենակ, ստեղ Մխիթարյան արայի կազմվածքով ստեղ մարդ չկա։ Ինքը 3 հատ դրա նմանին կարա վեկալի առնի ոտերի տակ, բայց ինքը իր տարիքից ելնելով այդ մարդը, որ խմում է լա թեկուս, ինքը դառնում է 3 տարեկան երեխա։ Իսկ վեճ ինչից է ցանկել, դուք տեղյակ եք։ Մոտավորապես տեղյակ եմ, բայց քանի որ քննությունը իրականացնում, ես ինձ չեմ վերապահում ինչ որ արտահայտություններ անել։ Իսկ մարսպետը այդքանը չգիտակցելով ինքը սկսում է կոծկել, ինքը սկսում է, չգիտեմ, օդից խոսալ, երկնքից, սամալյոտից, M1-ից խոսալ։ Լավ, եթե դու ոչին բանից էլ տեղյակ ես, դու իրավունք չունես է խոսած, եթե քննությունն է իրականացվում։ Բերանը թագի, ասա թող քննությունը պարզի, եթե ես մեղավոր կնեմ, ասում կամերաներ, մեր տան կամերաները, ձեր տան կամերայից դժվարա կնոպկան դելետ անես կամ հետ անես կամ առաջ, դա իմ իրավասության ներքո չի։ Մեր պահանջը այսօր այն է, որ արդար քննություն իրականացվի, ու երկրորդը հարությունը թող իմանա սաղիս մեղավորությունն է էսի։ Մենք մենակ հիշում ենք զինվորականին, երբ որ պատերազմ ալնում, հիշում ենք զինվորականին, երբ որ մեկը զոհվում է, բայց խաղաղ պայմաններում ու իր արժեքը մենք չենք գնահատում, բայց ամ մեկը սնսում ենք մեր սեղանների կողը, չգիտեմ, 3-րդ բաժակն է, 4-րդ բաժակն է, հելուն կանգնած խմում ենք զինվորականի, զինվորի ու գերագույն հրամանատարի կենացը, բայց դա պիտի մարդիկ ինքնագիտակցաբար հասկանան, այդ ինչ այդ արժեքը իրանց ներկայացնում։ Ու այսօր Հայաստանի Հանրապետությունում ոչ մի ձև չի լուսաբանվում, ինչ է նշանակում զինվորական։ Զինվորականը այն է, այս երկրի անվտանգության երաշխիքն է։ Արամ Մխիթարյանի առողջական վիճակը շատ ծանր է, աստված չանի, եթե հանգարցակի Արամ Մխիթարյանը մահացավ, չգիտեմ այդ մարդիկ ում առաջ են պատասխան տալու, ավել լավ է թողեն գիշերը սուսպուս ասնեն Նախիջևան, ասնեն Նախիջևան, իրանք իրանց ընդ երևի ավել լավ կդիմավորեն։ Ստեղ քաղաքական ոչ մի բան չկա, ընդհանրապես բան չկա, ստեղ կա մեր հանրության գիտակցությունը, որ հանրությունը պետք է գիտակցի սպայի բարձրագույն արժեքը, զինվորականի բարձրագույն արժեքը, այսքանս որ ստե կանած ենք մեր երեխեքը, մեր մեծերը, մեր բոլորը, որ հանգիս քայլում են այս քարերի վրա, այս ասֆալտի վրա, դա իրանց շնորհիվ է։ Հայաստանի Հանրապետություն ցանկացած սպա, սպան չի լինում նախկին, ցանկացած սպա, գեներալ, հրամանատար, բոլորը մեր ընկերներն ենք, ու այսուհետև մենք բոլորս կանգնելու ենք, կապ չունի անկախ իր սեռից, կարգավիճակից, ֆինանսական հնարավորությունից, պաշտոնական դիրքից, M1-ից, M1-ից, գիշերվա ժամը 12-ին ընես ծեց կուտի, թո առավոտը նոր քննություն կա իրականացնեն, տես բան չի կարա լինի, դեպքերը նեղել եմ ասում, այս մեկն եղավ անցավ, հայրապետյան ռուբոն արավ անցավ, M1-ը Սակ Խաչատրյան Սուրիկն անցավ, արավ, հիմա էլ թազատ տրթած թագավորը հայտնվել գլխներից, չեմ ճոգում, եթե բան ենք փոխենք, մի անգամից փոխենք, կանգնենք մի կողմ։ Մենք պահանջում ենք թող կառավարությունը ժամանակավոր դադարեցնի տվյալ անձնավորության գործունեությունը, որպեսզի չխոչընդոտի մնացած իրավապահ մարմինների գործունեությունը, մեկը մեկի հետ այժմ շահկապված է, մեկը մեկի հետ, դրա համար մեր կոչը գլխավոր դատախազին անձան վերցնի իր հսկողության տակ այս քննության նյութերը, այս քննությունը իրականացնի իր անձան կոնտրոլի տակ, չի կարելի սենց բան Հայաստանի Հանրապետությունը պետք է բացառվի ընդհանրապես։ Պարոն Տրթած Սարգսյան, քո հայրը եւս Պայեստազորի սպայ է, 2004 թվականին ինքը եւս ընկավ մի հատ պատմության մեջ եւ գտնում էր, որ իր սպայի կարգավիճակը չեն հարգում, դու լինելով այդ ընտանիքի անդամ,
Այդ ծանրությունը քո վրա չես զգացել եւ արդյոք դա զգալուց կամ չզգալուց հետո քեզ պահում ես այս կերպով։ Խոսքը գնում է այն կատեգորիայի մասին, որը պահում է երկիրը։ Թշնամում դիմաց կանգնելով պահում է երկիրը ու չկա նման մարդ, ինչ արժանիք էլ ունենա։ Մենք ուսումնասիրենք այլ երկրների պատմությունը, զինվորականների նկատմամբ կա էսպիսի վերաբերմունք։ Բերեք մենք սոցիալական հարթության վրա նայենք։ 29 տարեկանը 40 եւ ավել տարիք ունեցողի նկատմամբ ձեռա բարձրացնում։ Հեղափոխությունը արժե համակարգի փոփոխություն է ենթադրում, բայց ներողություն, այս դեղնակտուսների օրոք որևէ բան չփոխվեց։ Սա էլ երկրորդ դեպքն է։ Նախքին չէ, նախքին իշխանությունների չէ, այս իշխանությունների օրոք։ Նախորդել կապված է կոտայքի մարսպետի եղբոր հետ, որի առընչությամբ իրականացվող քրեական գործով տասնյակ միջնորդագրեր, տասնյակ դիմումներ պատասխան չեն ստանում, կոծկվում են։ Էլի ծեծ, էլի բռնություն, էլի հարուցված 112.1 հոդվածով։ Գնացեք ճշտեք, Կոտայքի մարսպետի եղբոր կողմից սպայի նկատմամբ։ Եղբայր, գնացեք ճշտեք, ես բան չեմ ասում, այ տեսեք տեղյակ չեք, ինչի։ Միջնորդություններ են արվում բազմաթիվ։ Գնացեք ճշտեք, զանգեք Կոտայքի մարսպետին, թող ասի։ Զանգեք Կոտայքի մարսպետին եւ առ այսօր փաստաբանների կողմից արված միջնորդությունները, պաշտոնական լիազորությունները դադարեցնելու, որպեսզի միջամտություն չլինի, որևէ հետևանքի չի արժանացել դրական։ Ո՞ւր ենք սենց գնում, շատ հեռու չենք գնացել։ Հարց եմ տալիս, սա չէ որ սա ալիքի նման տարածվում է ներկայումս սառայություն իրականացնող սպաների վրա։ Պարոն Տոնոյան երեք հարցազրույցի մեջ ասում է, թող կասկածողներ չլինեն, պարոն Տոնոյան, ձեզ եմ դիմում, ինձ հրավիրեք ձեզ տասնյակ փաստեր ներկայացնեմ, ես համոզված եմ, որ կոծկվելու է։ Դեռ ավելին, հիմա գտնվելու են ինչ-որ փաստեր, որ իբրև թե այդ սպան սադրել է, մեջքին կան չար ուժեր կանգնած, սև մութ ուժեր կանգնած, է բերեք հիմնավոր ենք։ Ինչ ուզում է ասած լիներ, տես բան չկա, տես մենակ թուրքը կարա անի, թուրքը մարդ ու հետևից քար առնի ու տա գլուխը ջարդի, ունգա ստեղը սկսի քացով խփել, ու վերջում ասի վայ ես ինչ է լավ, Աստված չանի Մխիթարյան Արամ Մահանը, թողելնեն փախտեն, ինքնական փախտեն Նախիջևան, իր ապամարմիններ իրանց գործը կանի, Աստված իրանց գործը կանի, կգա ժամանակ մենք էլ մեր գործը կանենք։ Փախնեն, բռնեք Երիներով։ Թող փախնեն այդան Նախիջևան, եթե Մխիթարյան Արամ մահացա։ Կապ չունի Մխիթարյան Արամ, ես ճանաչում եմ, չեմ ճանաչում, ինձ ձևի սպայա եղե, խմած եղե, օյաղա, ինչ ա եղե, իրանք սա խմած են եղե։ Դե հիմա իր ապամարմիններից որ մեկի մոտ արձանագրված 7-ից 8 հոգի, 2 ավտոմարտ, նույն այդ լաչ, չգիտեմ ով, դուք մեկից ստուգել եմ, որ ինքը խմած է եղել, ոչ մեկից ոչ մի ձևի քննություն չեմ վեկալ։ Նախ առաջերտին նման երևույթ իրականացվելուց հետո պետք է տվյալ բանակային կորպուսի հրամանատարությունը, բանակի զինված ուժերը պետք է անմիջապես արձագանքեին ու պատասխան տային, թե այդ մարդկանց տեղում հաշված վարկյանների ընթացքում պետք է հայտնվեին ճաղերի հետևում մինչև քննության ավարտը, կամ դադարեցվեր մարսպետը, պետք է հենց տեղում դադարեցվեր, վերցրել տնային գոնե, տնային կալանքի ու այդ ծառայական քննությունները, որպեսզի չխոչը դոտվեին։ Երկրորդ հարցը, Հայաստանի Հանրապետության սահմանների ներսում ցանկացած զինվորական, դա կլինի շարքային, սպա, պայմանագրային, ոչ մեկ իրավունք չունի նույնիսկ թարս նայելու համար է տվել անձնավորությանը, կարելի է քրեական պատասխանատվության ենթարկել։ Բա ո՞ն ինչպես հասկանաս, մարդը գիշեր ցերեկ իրականացնում է հայրենիքի պաշտպանություն, գիշեր ցերեկ ընտանիքը թողած, երեխաներին թողած, չիմանալով իր ընտանիքը, իր երեխան, նույնիսկ սպաների, չգիտենիած երեխաների դպրոցի հաճախելու վայրը, որովհետև պարտք են կատարում հայրենիքի նկատմամբ ու իրականացվում է խաղաղ պայմաններում, ես չգիտեմ, հեղափոխություն են կարել, չգիտեմ ինչ են կարել, մեղադրում ենք նախկին իշխանությունների, նախկին իշխանությունների ժամանակ գիտեինք կոնկրետ ինչը որից հետո է, հիմա չգիտենք ինչը որից հետո է, որովհետև լրիվ անարխիա, լրիվ անտերություն է, ոնց հասկանանք, սպային ծեծեն, նլմատել իրանք փորձեն սպային մեղադրեն, թե սպան խամած է եղել, կամ այդ սպային անձամբ ճանաչել է, այդ սպան շատ պատասխանատու անձնավորություն է, շատ պարտքի զգացումով անձնավորություն, կարող է եւ 1-2 բաժակել խամած եղա, դա չափանիշ է, բայց իրանք ինչ աշճան են եղել, կամ իրանք ինչ իրավունք ունեն դրա պես սպային
չեմ ասում խփեն, նույնիսկ թարսն այն, ով այյանց այդ իրավու գտավե, իրանք այդքան արժանիքներ, այդքան արժե համակարգ ունեն, թե չունեն։ Ոչ մեկ այդ իրավունքը չունի, ու որ այսօր իրանք հենց իրանց պաշտոնները ղեկավարում են, դա հենց մեր կառավարության, մեր դատախազության մեծ սխալն է։ Ու ես հայտարարում եմ, ոչ թե մենք սпасել ենք ինչ որ արդար, այլ արդար Դատաստանը ելնելու, այո։ Եթե իրավապահ մարմինների ի վիճակի չեն խնդիրը լուծելու, խնդիրը լուծվելու է պատասխանը լինելու է ավելի կոշտ ու կոպիտ ու իրանց փողոցային բարքերի համապատասխան։ Ու հաստատ սպաները, հաստատ զինվորականները, հաստատ ցանկացած զինվոր պատրաստ է իր առջև դրած խնդիրը կատարելու ցանկացած պայմաններում։ Ու տվյալ մարդիկ պետք է սատկացվեն, պետք է որ եթե չեն կալանավորում, ուրեմն պետք է սատկացվեն։ Ով ուզում է լինեն, ինչ պաշտոնի ուզում են լինեն։ Facebook-ում դուք մարդ պետի գրառումները 3-3 չեմ իսկ կարդացել եք, որով սպառնում է վկաներին։ Լրիվը կարդացել եք, եթե այդ բանը մեզանից մեկնում եք աներ, մի որպես քրեական հոդվածը դուք երևի ասեք։ Խժդժություններ տրամադրելու բանի համար կամ սպառարկերի համար դա դեին։ Մարդ պետը ասում է, եթե ինչ-որ մեկը իմ անունը տա, խիստ կպատժվի։ Դես ու ծուսմունք կամ ճիշտ ծուսմունք չկար։ Այդ մեկ սու ծուսմունքն ու որոշումը դատարանը ու իրավապահ մարմինները։ Ոչ ես, ոչ դու, ոչ էլ մարդպետը։ Եթե մարդպետը մաքուր է, թող հանգիստ տունը նստի։ Որ գայինք ասել չէ, ես տունը ես իմ կինը, ես իմ երեխան հարցրել։ Ընդհանրապես ոնց ամենալավ պաշտպանությունը արձակումն է, չէ՞։ Հա, դա սկզբից բախտան եք, որ հետո անուն չտա։ Պետք է ան բան